նախ անդրադառնանք նախորդ շաբաթվա դուգանքներին։ Սա ցույցի դավթի թևը լավ չի երևում 50,000 դուգանքով պատճառը որտեղ է։ Չկա նման պատճառաբանություն, չկա նման ուրեմն դուգանքներ նշանակված չեն եղել, դուգանքներ նշանակված են եղել միայն այն ժամանակ, երբ որ քնիկներից որևէ մեկը պատճառել է։ Այսինքն չերևացող, լավ չերևացող քնիկներ նման բան չկա, նման արդյունք չկա։ Եթե կան այդ արձանագրությունները, թող ներկայացնեն, մենք քննարկենք։ Որոշ խփողները, նրանք կազմակերպություններ են, որոնք պետք է համապատասխան պայմաններ ստեղծեն, որպեսզի կարողանան որոշումները ճիշտ կպել, հա։ Նման ուրեմն մենք ստուգումներ նույնպես իրականացնում ենք, եւ են կազմակերպությունները, որոնք չեն համապատասխանում պահանջներին, իսկ չեն կարողանում նորմալ հարգադրողություն իրականացնել, նույնպես ստուգանվել են։ Դա եղել է 1 տարի առաջ, 2 տարի առաջ, հա։ Հիմա էլ մենք շարունակում ենք, դրանք ուրեմն ստուգումները, դրանք պլանավորված ստուգումներ են, ոչ մի արտարոց ստուգում չի իրականացվում։ Մենք իսկ ինչի համար են տուգանվել, հա, աշխատողները պնդում են, որ դա պրոբի հետակապված։ Տուգանվել են միայն, տուգանվել են միայն դրոշմերից որևէ մեկի բացակայության պատճառով, միայն, ասեմ ձեզ, որ դրոշմերը ընդամենը 100-ից 300 դրամ արժեն, տուգանքը 50,000 ամեն կտորի համար, դրոշմի բացակայության դեպքում է միայն եղել տուգանքներ, միայն։ Կառավարությունը ունի մի մտավախություն, օրենքները պետք է կատարվեն, պլանային ստուգումները պետք է կատարվեն, բացառություններ պետք է չլինեն, եւ դա է, որ հանգեցնի նրան, որպեսի եւ շուկայի երկու կողմերը, այսինքն նրանք, ովքեր որ արտադրում են, վաճառում են, եւ նրանք, որոնք գնում են, լինեն հավասար պայմաններում տրանսակցիա։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում կուզենա, որպեսի գնա ոսկու շուկա եւ գնի ապրանք, որը չլինի ոսկի, լինի ավելի ցածր հարգադրոշման ոսկի։ Նույնիսկ եմ ասում, հարգադրոշումներ բավականաչափ այժմ տվյալ դեպքում համեմատած տվյալ ուրեմն արտադրանքին ծախս է։ Մեր ուրեմն առավելագույն զուգանք ոսկու այն հարգադրությունների բացակայության ժամանակ, եթե ես չեմ սխալվում, եղել է 500,000 դրամ, դրանից ավելի զուգանք որևէ մեկ